Սրճատուն խաղում ենք մեր շատ սիրելի Վիլյամ Սարոյանի Խաղողի այգի ներկայացումը։ Այնքան մարդիկ են եկել։ Երեխեք, մեկ, էսեր, մեկ։ Ինչ ներկայացում եք նայելու այսօր։ Խաղողի այգի։ Գնացին պատրաստենք, մնաց 10 րոպե։ Ուրեմն տաղանդս այս բեղերի մեջ է։ Բեղերը որ չլի, ինչ եմ անելու չգիտեմ։ Հանդիսատեսը հուզվել էր։ Հուզվեցի վերջում ներկայացումից։ Դե երկրորդ անգամն եմ նայում։ Ես միշտ ստեղ եմ։ Բնության գրկում նախ շատ հաճելի ու տիպիկ ներկայացումներ իմ Արեք, արեք հանդարտ։ Լավ կանցնի։ Ինչ եք անում, Վահան ջան։ Դեկորացիան ենք փոխում, պատրաստել մյուս ներկայացման։ Վահան ջան, ներկայացմանը մնաց մի ժամ։ 40։ Ավելի վատ կլինի, որ շանը մոռանան բերեն, թե որ անձրև գա։ Երկուսն էլ վատ կլինեն, բայց ավելի լավ անձրև գա, քան շանը մոռանան։ Շանը բերեցին։ Հիմա հաջորդը դու ես։ Ում լարվածությունն եք փորձում ներկայացումից առաջ մեղմեք։ Վաղինյան Սամվելը շատ լարվում է ամեն ներկայացումից առաջ, չնայած որ 50 եւ ավել տարիներ բեմում է, բայց շարունակում է լարվել։ Գնացինք, աղջիկ։ Ալ։ Այսօր լուքս փոխեմ։ Ես գնացի դեպի անհայտություն։ Մինչև կարմիր կանաչ տունը կգտնեմ։ Չաո։ Հենց նոր սարուձորով անցա, որ մտնեմ ներկայացման մեջ։ Հրաշալի, շատ ուրախ ու տխուր։ Ամեն շատ բնական, կարծես մեր ընտանիքի մի երկխոսություն սենց վերցրած, բերած, բեմադրած լինի, շատ լավ էր։ Շատ շատ սիրեցի ես ներկայացումը։ Շատ։